Բարի երեկո, սիրելի փոքրիկներ եւ մեծիկներ։ Այսօր մենք յուրահատուկ օր է մեզ համար, ինչու՞, որովհետեւ հայոց աշխարհից մեզ մոտ ժամանել են հատուկ դպրոցից երեխաներ, որոնք մենք հետո կդիտենք։ Իսկ հիմա ձեր համար ես պետք է կարդամ իմ գրված հեքիաթներից մեկը, որը շատ-շատերը զարմանում եւ ասում են, ինչպես կարելի է երեխաներին կարիճ, այս կարիճը պատկերացնում եք, բայց սա ուսուցողական մի բան է, հեռու մնալ խայթողներից, վատմարդկանցից, եւ դե ինչ, սկսում եմ, կարիճը։ Մենք գիտենք երեխաներ, որ կարիճները թունավոր են, խայթում են, եւ ինչու ոչ, պետք է զգուշ մնալ։ Ահա թե ինչ պատահեց մեկ անգամ։ Բնության գրկում մի գյուղ կար, որտեղ ապրում էր մեր շատ սիրելի Քրիստինան իր ծնողների հետ։ Նա դպրոցում էր, երբ նա դարձավ 7-րդ դասարան, նա սիրահարվեց իրեն 10-րդ դասարանցիներից մեկին, այսինքն Կարենին, եւ նրանք այնքան գեղեցիկ էր, երբ նրանք իրար օգնում էին, սովորում խմբով, եւ ամեն ինչ կարծես շատ գեղեցիկ էր, որտեւ դրանք հուշեր էին դպրոցական։ Եվ գիտեք ինչ, մեկ անգամ, երբ Քրիստինայի տատիկը հիվանդացել էր, մայր ասաց, «Քրիստին, սիրելիս, դու պետք է գնաս հաջորդ գյուղում, որտեղ ապրում է տատիկը, հիվանդ է, միայնակ, դու պետք է օգնես տատիկին»։ Եվ սիրով Քրիստինան արձակուրդներին տեղափոխվում է հաջորդ փոքրիկ գյուղում, որտեղ ապրում էր տատիկը, անտառին շատ մոտ։ Եվ այսպես նա տատիկին այնքան գեղեցիկ վերաբերմունք է ցույց տալի, բանջարանոցից հավաքում է թարմ կանանչեղեն, լոլիկ, պղպեղ, գազար, բազուկ և պատրաստում է ապուրներ տարբեր տեսակի, թարմ մրգերով նրան հյութեր է տալիս, և տատը կարճ ժամանակ հետո հրաշք է, անմիջապես լավանում է, ոտքի կանգնում, և զարմացած ասում, «Իմ հրաշք աղջիկ, իմ լավ թոռնիկ, էդ ինչպես եղավ, որ առանց հաբերի, առանց դեղերի ես լավացա»։ «Այո, տատիկ», ասում է աղջիկը, «բնության մեր հարստությունն է, ամեն ինչ մաքուր, սիրով լցված, այրունոտ, միսը ոչ մեկին պետք չէ, բնության մեջ աճող բույսերի հետ համեմատած, նրանք ոչինչ են, իսկ դեղահաբերը օգնում են և երբեմն վնասում, դրա համար ես ուզեցի քեզ օգնել, բնական մեր հենց բանջարանոցում աճած բանջարեղենով»։ Լավ է, լավ է աղջիկը, շատ ուրախ եմ։ Հաճախ երեկոյան Քրիստինան մաներ գալիս ամբողջ այդ գեղեցիկ բնության մեջ և տեսնում էր այդ բուրմունքով լցված կանանչների, ծաղիկներից, նայում էր վերև, տեսնում էր Լուսինը, նույնպես ժպտում է իրեն, և ասում էր, «Նորից քեզ տեսա, իմ չքնաղ Լուսին, մտքով թրչում եմ, նստում քո ուսին, սիրահարվել եմ, Անուշիկ Լուսին, արդյոք ուզում ես լսել իմ մասին»։ Լուսինը ժպտում էր և մտնում ամպերի հետևը։ Այսպես այս գեղեցիկ դրախտային բնության մեջ անսպասելիորեն Քրիստինը մոտեցավ շնիկին, փիսիկին, նապաստակին, մրջուններին, մեղվին և բոլորին կանչեց, կարծես մի փոքրիկ ընտանիք լինեին, նրանք խաղում էին իրար հետ, օգնում և այսպես գեղեցիկ էին անցկացնում օրը, այնքան գեղեցիկ էր, որ տեսնում էր, թե ինչպես շունը հաչում էր և ասում, «Ճիշտ է, հաչում եմ, բայց չեմ կծում, ընկերներիս շատ եմ սիրում, պահպանում եմ տունը, այգի, լավ արարքը չի մոռացվի»։ Իսկ փիսոն էլ ոգևորված շարունակում էր, «Ճճստան եմ, չարածիցի, ինձ ոչ ոք չի նեղացնի, մկներին տուն չեմ թողնում, մրմրում եմ, վազվզում»։ Շատ բարի և համերաշ ընտանիք դարձավ։ Այս փափլիկ պոչիկով նապաստակն էլ սիրում էր շնիկի հետ խաղալ և երբեմն էլ ասում, «Այո, ճիշտ է, մեկ փոքրիկ ենք, արագաշար ու ճարպիկ ենք, ողջ ամառը կուտակում ցուրտ ձմռանն ենք վայելում, ոչ մեկին չենք նեղացնում»։ Սա մրջուններն էին ասում այսպես, և Քրիստինան շատ ուրախ էր, որ կարող էր այս խումբ, այս գեղեցիկ խմբին պահպանել և ինքն էլ հաճույք էր ստանում։ Մեկ անգամ տեսնում է, որ այս խաղաղ ընտանիքը խաղում են, ուրախանում, կարիճը կողքից նայում է, նայում և նախանձով ասում,
ինչ կլնի, Քրիստին, դու շատ բարի աղջիկ ես, ինձ էլ ընդունի քո այդ բարի սիրուն ընտանիքը, ես էլ եմ, չէ որ ես էլ եմ կենդանի։ Քրիստինան վախեցած պատասխանում է. Ոչ, ոչ, դու թունավոր ես և անվստահելի, չեմ կարող ես դա անել, ասում է, Քրիստին, ես էլ կանեմ այնպես, ինչպես մնացածը, չէ որ ես էլ եմ կենդանի, ընդունիր քո ընտանիք, Քրիստինան խղճում է և կարիճին ընդունում իրենց ընտանիք, կարիճը անկյունում նստում է և մքրած նայում, ես ինչպես է, որ շունիկ այսպես պոչիկով շոյում է Քրիստինային, ես ինչպես է պիսիկը մոտենում է և նորեն շոյում, մրջունները կարծես մի մեծ շարք կազմած ուզում են, որ ցույց տան, որ իրենք էլ ինչ-որ մի բան են ներկայացնում, իսկ մեղուն իրեն մեղրով ուզում է շահել Քրիստինի սիրտը, նպաստակը կչկչում է, սա ինչ բան է և ինքը շատ չարանում է մտածելով, միթե ես ոչ մի բանի ունակ չեմ և նայում է ու զայրանում, ապա միատ թույնս չշպրտեմ այս մրջունների շարքին, որ իրենք չորանան, ինչ անեմ, միթե չկծեմ ես այդ կատվին կամ չար շունիկին։ Եվ այսպես ասեմ անկեղծորեն շատ վատ է զգում, որ ինքը մենակ է իրենց շատ չեն ընդունում ընտանիքում։ Եվ բզեզները այսպես են ասում, մենք մեծ ընտանիք ենք, աշխատասեր, աշխատում ենք օր ու գիշեր, ծաղիկների բուրմունքն առնում, անարատ մեղր ենք ձեզ նվիրում։ Փոքրիկ թիթեռնիկները թրվռում են նորեն ասում, թրջկոտում եմ ու պարում, թևիկներս թափահարում, ես շատ նուրբ եմ, սիրունիկ, թիթեռնիկ եմ, մի փոքրիկ։ Շլդիկ նապաստակը մտածում է, թող տեսնի չար կարիճը, թե ինչքան լավն ենք մենք և ասում է, շլդիկ նապաստակն եմ ես, պարանով ցատկոտում եմ, տես, պոչիկս այդ ձախ շարժում, թրջկոտում եմ վազվզում։ Այս ամենը շատ է ազդում թունավոր կարիճի վրա և ասում է, դե տեսեք, դուք արդեն շատ եք առաջ գնացել, ինչ է, ես կենդանի չեմ, ես ոչ մի բանի ունակ չեմ։ Եվ անցնում է որոշ ժամանակ, գալիս է Կարենը, ծաղիկներով դիմավորում է Կարենին, մեր Քրիստինան և բոլորը, շատ ջերմ, շատ ուրախ ժամանց են ունենում, այստեղ կարիճը շատ է զայրանում և ասում է, դուք կտեսնեք, թե ով է թունավոր կարիճը, դուք մոռացել եք իմ մասին, ես էլ կարող եմ ինչ-որ մի բան անել, բայց ինչ, հիմա կհամոզվեք հիմարիկներ, թե ով է թունավոր կարիճը, ես իմն արեցի ու բարձրանում է Կարենի ոտքին ու թունավոր խայթում, բոլոր անհանգստանում են, Քրիստինը մի փոքրիկ բժշկական տուփ ուներ, մոտեցնում է և մաքրում թույնը Կարենի ոտքից, բայց կարիճը շատ նեղվում է, բոլորը տեսնում են, որ լավացավ, կարիճը հավաքում է մի կողմ և ասում, ներիր ինձ Քրիստին, ես խախտեցի իմ տված խոսքը, ախր ես այդպիսին եմ գրողտանի, չար եմ ու ամբարիշտ բոլորի կոմից, ինչպես բարի դառնամ, իմ մեջ թույնն է և ես չէի կարող և բոլորը քեզ սիրում էին, դու լավ էիր զգում, իսկ ես այն անկյունում ոչինչով պիտանի չէի, ես էլ ցույց տվեցի, թե ով եմ ես, ներիր ինձ, չէ որ ես այդպիսին եմ, կամանց կարիճը հանգում է, ճմռվում է և թուլանում, երկու մասի բաժանված, նորեն վերջին խոսքն է ասում, ներիր բարի աղջիկ, դու ուրիշ ես, խելացի, զիջող ու համերաշխ բոլորի հետ, ես անմեղ մարդու ցավ պատճառեցի, հիմա էլ սատկում եմ իմ սեփական թույնից, ներիր, ներիր, չարի բնույթը այդպիսին է, սիրելիներս, սա այն խորուրդն է գրքի, որ բոլոր մեծերը չար մարդկանցից հերու մնան, իսկ փոքրիկները կենդանիներից, բարի եղեք, չէ որի վերջո, սեր միությունը աշխարում ամենա լավն է, սիրեք միմյանց։ Այսօր ի ուրախություն մեզ, Հայոց աշխարից մեզ մոտ հյուր են եկել, սպորտսմեն կարատեիստներ, իրենց մարզիչի և մանկավարժի հետ, այնպես որ ես կուզենամ, որ իրենք ներկայացնեն և ասեմ, որ բացի որպես սպորտսմեններ, նրանք երգում են, նրանք նվագում են և ինչ ոչ ասմունքում, դե փորձենք, փորձեմ ներկայացնել մարզիչ
Կարեն Սիմոնյան, Սիրունյան, մանկավարժ Մարիանա Գալստյան։ Սիրելի Մարիանա, խնդրում եմ երեխաներին ներկայացնեք։ Բարև ձեզ։ Մենք ներկայացնում ենք Երևանի Նիկողայոս Տիգրանյանի անվան տեսողության խանգարումներ ունեցող երեխաների թիվ 14 հատուկ դպրոցը։ Ցանկանայի, որպեսզի երեխաները հենց իրենք ներկայացնեն իրենց։ Խնդրեմ, Սուրեն։ Սուրեն Հովսեփյան, 19 տարեկան, սովորում եմ Նիկողայոս Տիգրանյանի անվան թիվ 14 հատուկ դպրոցում։ Ապրես։ Ես Մերի Խչոյանն եմ, սովորում եմ 12-րդ դասարանում։ Ապրես։ Բարձր։ Ես Սյուզաննա Ալեքսանյանն եմ, սովորում եմ Նիկողայոս Տիգրանյանի անվան տեսողության խանգարումներ ունեցող երեխաների թիվ 14 դպրոցի 11-րդ դասարանում։ Ես Արամ Ղազարյանն եմ, սովորում եմ 11-րդ դասարանում։ Ապրես։ Դե ինձ սիրելիներ, տվեք մարզիչին, մարզիչը թու ասի սպորտաձևով պարապելու հաջողությունների մասին և այն, որ ինչ առիթով եք այստեղ, այսինքն Ամերիկայում հրավերը։ Նախ շնորհակալ ենք ձեր տաղավարումը սիրուն գալելու համար, ջեր ընդունելության համար ընդհանրապես, որ մենք գտանք այստեղ, ես Հայաստանի ավանդական կարատեդո Ֆուդուշին, ճապոնական կարատե ասոցիացիայի անդամ հանդիսացող մարզաձևի կամ ֆեդերացիայի փոխնախագան եմ հանդիսանում և բնականաբար տեսողության կամ հատուկ կարիք ունեցող երեխաների մարզիչն եմ ես, կարատեի մարզիչն եմ։ Մենք անկեղծ ասած երեխաներից սկսել ենք պարապել բավականին երկար ժամանակ։ Առաջի հաջողությունը մեզ համար այն է, որ երեխաները բացարձակ չկարողանալով ինչով շարժումներ, հա, կամ կտրուկ, կամ տեղյակել չէին ընդհանրապես, ինչ բան է կարատեն, ինչ բան է մարտարվեստ, այսօր կարողանում են ամբողջական վարժությունների համալիրներ կատարել։ Դա մեր համար զգալի հաջողություն է, մեծ հաջողություն է։ Իսկ 2016 թվականին երեխաները հանդես են եկել Հայաստանի Հանրապետության առաջնությանը տարբեր մրցաշարերի, որտեղ հանդես են եղել ցուցադրական տարբեր ելույթներով։ Սա մեզ համար բնականաբար զգալի հաջողություն էր, որովհետև նման փորձառություն Հայաստանում կարելի ասել գրեթե չկար, որ հատուկ կարիքավոր երեխաները կարողանային զբաղվել մարտարվեստով։ Այսինքն, սա Հայաստանում աննախադեպ երևույթ էր։ Եվ մենք այս ծրագիրը սկսել ենք արդեն բավականին երկար ժամանակ, տևական ժամանակ և նպատակադիր ենք այն ապագայում նույնպես շարունակելու։ Երեխաները այստեղ գտնվում են հրավերով, որովհետև 3 հենց կայացավ մեր միջոցառումը, ժամը 6:30, խնդիրը նրանում է, որ նրանք մասնակցում են Դավիթ Ֆարադյանի, որ աշխարհի հնգակի ռեկորդակիր է, այո, հնգակի ռեկորդակիր է, նրա 5-րդ ռեկորդի շնորհանդեսին, որը տեղի ունեցել անցյալ տարի սեպտեմբերին։ Այդ շնորհանդեսի ժամանակ երեխաները ցույց տվեցին նաև, թե նրանք ինչ կարող են անել, ինչ են ընդունակ։ Իսկ ինչ կարծիքի եք, արդյոք այսօր մենք գոնե մի փոքրիկ շարժումներով մենք կկարողանանք… Իհարկե, անպայմանորեն, մենք այստեղ էլ կցուցադրենք, թե ընդհանրապես երեխաներն ինչ են կարողանում անել և մեր կատարած աշխատանքի արդյունքները դուք էլ կտեսնեք։ Ինձ անհրաժեշտ է, որ այս հրաշալի երեխաները կարողանան աշխարհը տեսնի, թե ինչքան ունակ են և տարբեր ուղություններ։ Իհարկե, բոլորը ականատես կլինեն և թող տեսնեն, թե ինչպես է մարդու համար մեծ կարևորությունը կամքի մեջ կայանում, ոչ թե ֆիզիկական ինչ-ինչ դրսևորումների։ Կարծում ենք, որ բոլորը այս աշխարհում ունեն հավասար հնարավորություններ և ամեն ինչ մտածելակերպ է և կամք։ Եթե մարդ ունի կամք, նա կարող է հասնել ինչ-որ հաջողությունների։ Մենք այդպես ենք կարծում։ Շնորհավորում եմ, որովհետև եթե ամեն մի հայ կարողանա այն ինչ կարող է տալ իր երեխային և հայ երեխային, սա նշանակում է, որ մենք աշխատանք ենք տանում ազգը բազմացնելու և տարբերություն չդնելու, երեխան երեխայ եմ մնում։ Այս կուզեմ սիրելի մանկավարժին ասեք, թե ինչպես եք երեխաներին կրթում և ինչն է, որ նրանց համար համարում եք անհրաժեշտ և հետաքրքիր։ Արդյոք նրանք հետաքրքրվում են այն, ինչ որ դուք անցկացնում եք և ինչ հաջողություններ կան կոնկրետ։
Երեխաների հետ ուսուցումը կազմակերպում է ինչպես բոլոր սովորական դպրոցներում, այսինքն նրանք կրթական ծրագիրը յուրացնում են ամբողջությամբ, ոչ մի տարբերություն չկա, պարզապես նրանք յուրացնում են այդ ամենը բրայլյան համակարգով։ Երեխաները շատ կարող են, շատ ունակ են, խելացի են, նրանք ունենում են բազում հաջողություններ և ոչ մի խոչընդոտի կարելի ասել, թե չեն բախվում։ Շատ ուրախ եմ, շատ շնորհակալ եմ, որովհետև ես շատ լավ գիտեմ, ինչ է մանկավարժի աշխատանքը և ո՞րն է հիմնական հաջողությունը։ Հիմնական ձեր հաջողությունը և իմ և բոլորիս նա է մեր մոտեցումը անհատական երեխային, որպեսզի երեխան լավը զգա։ Այ ես դեռ նոր եմ ծանոթացել ձեր փոքրիկների, այսինքն փոքրիկ չէ, մեծիկների և կարելի ասել, Արամը ինձ ասեց, որ ինքը նվակում է յոնիկա։ Այո։ Աղջիկներից մեկ ասեց գիտար, մյուսը ասեց կարող է ասմունքել, մյուսը երգել։ Տեսնում եք ինչ է դուրս գալի, որ փաստորեն այն ուշադրությունը, որը մանկավարժների կողմից կա, փաստորեն հոգեկան կապ է, որը ոգևորում է, որ երեխան տարբեր ուղություններով զարգանա։ Այ ես կուզեի հիմա մեր երեխաներից մեկը, ով է երգում կամ ասմունքում, հետո մենք կանցնենք կարատեային շարժումներին։ Սուրենը մեզ համար կփորձի մի երեշտական կատարմամբ հանդես գալ։ Խնդրեմ, Սուրեն, քո նախընտրությամբ։ Մի տուն, պարզապես մենք սիրենք քո երգը։ Արևելքից մինչ արևմուտ քեզ նման, չի կրկնվի դրախտ երկիր Հայաստան, քո ծոցում են ծնվել Ադամն ու Եվան, զավակներիդ գիրկդ կանչիր Հայաստան, քո ծոցում են ծնվել Ադամն ու Եվան, զավակներիդ գիրկդ կանչիր Հայաստան, Հայաստան դուրդ բաց, ունես համեղ ահուհաց, ով քո հյուրը դառնա կմորան, ցավուլած Հայաստան դուրդ բաց, ունես համեղ ահուհաց, ով քո հյուրը դառնա կմորանա ցավուլած, ով քո հյուրը դառնա դու կընկնես գրկաբաց։ Բրավո, ծափահարում են, անչափ ուրախ եմ տղաս, դու շատ լավ երգեցիր, լավագույն երգիչների շարքին կարելի է քեզ դասել, անչափ շնորհակալ եմ։ Իսկ հիմա ով է ուզում ասմունքել? Բարի, Սյուզաննա ջան, երգ։ Երգեմ Հայաստան երգը։ Այս գարունը քեզ համար թող լինի անդոր, այս գարունը քո մանկանց թող բերի օրոր, տարապած իմ հայրենիք այսպես մոլոր հերիք քայլեց, բավելուր ու գլխի կոր քայլեց, կանգնի նորից ու նայիր առաջ, Հայաստան, մոռացիր այս ավը, որ գնաց, հավատալոք սերը քեզ մնաց, թող Աստված օրհնի որդոց Հայոց։ Ապրես, ապրես աղջիկս, ապրես, շատ լավ է, բրավո։ Ես անչափ ուրախ եմ, սա մի գեղեցկություն է և եզակի հավաք և մեր համար իհարկե, ինչու, որովհետև եթե մենք ուշադրություն ենք դարձնում առանց տարբերություն դնելու, մեզ համար երեխան սրբություն է, այն ինչ պետք է անել, մենք պարտավոր ենք այդ ամենը անելու։ Իսկ հիմա ես ուզում եմ, որ տեղափոխվենք սպորտային մի փոքրիկ պա ներկայացնելու մեր սիրունիկ, մեր հրաշք երեխաներին, դե ինչ։ Եղավ, իչ, նի, սան, սի, կո, կյա, ագի ուկե բլոգ, իչ, նի, սան, սի, կո, կյա, յոյ դաչ, ի, իչ, նի, սան, սի, կո, կյա, կետ ամբարայ, իչ, նի, սան, սի, կո, կյա, յայ դաչ, շնորհակալություն, ապրեք, ապրեք երեխաներ, շատ լավ է, ապրեք։
Դե ինձ սիրելիներս, ուզում եմ ջերմ շնորհակալություն հայտնել ձեր ուսուցիչներին, ձեզ, որ այսքան հրաշալի կատարեցիք ձեր հանձնարարված գործնեությունը։ Ուզում եմ, որ մեր ԱՄՆ հայ գրողների միության ծիրկաթին ամսագրերը ձեզ նվիրեմ, եւ իմ հեքիաթներից մեկը, քանդակագործ Փիսիկը, քանի որ դու նկարում էիր, չէ՞, միայն ժամանակ։ Այո, ուրեմն ձեր ուսուցիչները կկարդան ձեզ համար, եւ կարծում եմ դուք հաճելի պահեր կունենաք։ Ինչու՞ չէ, հետագայում դուք կգրեք եւ կասեք, որ դուք նույնպես ուզում եք մասնակից լինել եւ ձեր նկարները կհայտնվեն ծիրկաթին ամսագրում։ Շատ-շատ շնորհակալություն, բարևներ հայոց աշխարհին եւ ինչ խոս ձեր ընկերներին եւ մյուս ղեկավարներին։ Ստեսություն, մինչեւ նոր հանդիպում։ Բարի երեկո, սիրելի փոքրիկներ եւ մեծիկներ, այսօր մեզ համար շատ ուրախ օր է, որովհետեւ արդեն սկսում ենք տիկնիկային թատրոնը։ Տիկնիկային ներկայացման մեջ առաջ սկսել ենք մեծերով, հետո մենք մեր փոքրիկներին կսովորեցնենք ամեն անգամ նոր ներկայացումներ։ Ուզում եմ ինչպես սկիզբ, որ մենք կարողացանք արդեն հասնել տիկնիկային թատրոնի ներկայացման, ուզում եմ շնորհակալություն հայտնել Աշոտ Հեբոյանին, որ մեր կարողացավ մեր բեմը տեղադրել եւ սարքել։ Դե ինձ սիրելիներս, այսօր մեր ներկայացմանը մասնակցում են Ջեկոն, Քիսոն եւ Աղվեսիկը։ Դե ինձ, Ջեկո։ Ես Ջեկոն եմ։ Հավ-հավ, Ջեկոն եմ, Ջեկոն եմ, հավ-հավ, հավ-հավ։ Ես ընկերներ շատ ունեմ, հավ-հավ, հավ-հավ։ Ես Փիսոն եմ, փապկամազիկ, ուտում եմ ես ձկնիկ, մկնիկ, դասերս լավ եմ սովորում, հայերենը գրում, կարդում, միաո, միաո, մլավում եմ ու շորորում, եւ պոչիկս թափահարում, մկնիկներին հանդիպելիս վախեցնում եմ ու փախցնում, միաո, միաո։ Իսկ ես Աղվեսիկն եմ։ Խուճուճ մուճուճ, քայլում եմ ես, ճարպիկ եմ ու սիրուն ատես, ապրում եմ ես խորանտարում, ինչ շատ լավ են ճանաչում։ Դե ինձ սիրելիներս, սկսում ենք մեր առաջին դասը։ Ես հարցեր կտամ, փորձեք առանց իրար նեղացնելու պատասխանել։ Առաջին հարցը, տարին քանի օր ունի։ Ջեկո, դու ասա, սիրելիս։ Տարին ունի 365 օր։ Գիտես, Ջեկո, շատ լավ է։ Հաջորդ հարցը, տարին քանի եղանակ ունի։ Աղվեսի։ Դե պարզից էլ պարզ է, տաք եւ սառը։ Ինչու եք ծիծաղում։ Դե, Ջեկո, դու պատասխանիր։ Տարին ունի 4 եղանակ. Գարուն, ամար, աշուն, ձմեռ։ Գեցես, Ջեկո, գեցես։ Հաջորդ հարցը, տարին քանի ամիս ունի։ Ասա, Փիսո։ Տարին ունի 3 նշանավոր ամիսներ։ Դե, սիրելիներս, գուցե իսկապես Փիսոն մի բան է մտածել, տեսնենք ի՞նչ նշանավոր ամիսներ են, խոսիր Փիսո։ Մարտի 8-ը մայրիկների տոնն է, երբ ես նվեր եմ տալիս իմ մայրիկին, նա գրկում է ինձ և համբուրում։ Փետրվար ամիսը հայրիկիս ծննդյան օրն է, ես շատ ուրախ եմ։ Երրորդ ամիսը հունիսի 1-ն է, երեխաների պաշտպանության և իմ ծննդյան օրն է, պարզ է։ Աղվեսի, հիմարի, իսկ ուր մնացին մնացած ամիսները։ Մի նեղացրեք իրար փոքրիկներս, եկեք միասին ասենք մնացած և բոլոր ամիսները։ Հունվար, փետրվար, մարտ, ապրիլ, մայիս, հունիս, հուլիս, օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբեր։ Գիտեք իմ փոքրիկներ, շատ ճիշտ եւ շատ լավ ասեցիք։ Ես շատ ուրախ եմ ձեր համար։ Դե, Աղվեսիկ,
քույր։ Ճիշտ է, ես սխալվեցի, բայց կարող եմ մի հատ երկել։ Իհարկե կարող ես, Արվեսիկ։ Փորձիր, մենք սիրով կլսենք։ Խուճուճ մուճուճ, քայլում եմ ես, ճարպիկ եմ ու սիրուն ատես, ապրում եմ ես խորանտարում, ինչ շատ լավ են ճարպիկ։ Մայրիկների համար մենք անակնկալ ենք պատրաստել, կարելի է ասենք։ Իհարկե կարելի է, Ջեկո, եթե պատրաստել եք անպայման։ Ջեկո, չընդունես հանկարծ։ Իմ հոգատար, սիրուն մայրիկ, քեզ սիրում եմ, իմ Անուշիկ։ Մեր սխալները ուղում ես, ներում, համբերատար, սովորեցնում։ Երբ մեծանամ, ես էլ կուզեմ, քեզ պես բարի մայրիկ լինեմ։ Իմ սիրուններս, անչափ ուրախ եմ, դուք շատ լավ խաղացիք։ Կարծում եմ, որ մենք առիթ կունենանք մեր փոքրիկներին հետագայում սովորեցնել և նրանք ձեզ կփոխարինեն, այդպես է։ Այո, այո։ Այ հիմա ես կուզեմ, որ դուք ներկայանաք սիրելիներս, փորձեք։ Ես Ջեկոն եմ, Մարիաննա Սարգսյան։ Ես Փիսոն եմ, Աննա Սերոփյան, միաո։ Ես Աղվեսիկն եմ, Սեդա Դանիլյան։ Դե ինձ սիրելիներս, ես էլ Ֆիրա Մորաքույրն եմ, Ֆիրա Աքյան։ Ստեսություն, ստեսություն, ստեսություն։ Դե ինձ սիրելիներս, ավարտվեց այսօրվա մեր հաղորդաշարը, Ջեկոն էլ ուզում է իր խոսքը ասի։ Ստեսություն, մինչև մյուս հանդիպում, ստեսություն սիրելիներս։